Անուր Զոյան, ես ուզում եմ անդրադառնամ երեք տեղի ունեցածին. Սահմանադրության 104-րդ հոդվածի 2-րդ մասի համաձայն ազգային ժողովի նախագահը ապահովում է ազգային ժողովի բնականոն գործունեությունը։ Ես ուզում եմ ձեզ հարց ուղղել, թե ինչու դուք չեք ապահովում ազգային ժողովի բնականոն գործունեությունը, կապված այն իրավիճակի հետ, որ ազգային ժողովի 1/4 ստորագրություններ են հավաքվել և հանձնաժողովը ըստ էության չի կարող գործել, այսինքն իրավունքի ուժով ստեղծված հանձնաժողովը, որը դուք հայտարել եք, որ որևէ խնդիր չկա, այն ստեղծված է եւ այն պետք է գործի, մենք ունենք քաղաքական կամք դեկտեմբերի 5-ին, այդ հանձնաժողովը փաստորեն չունի կազմ եւ խորհրդարանի ցանկացած հանձնաժողով, մշտական, ժամանակավոր, քննիչ հանձնաժողով, եթե չի գործում, նշանակում է խորհրդարանի ինչ-որ մարմին չի գործում։ Եթե ինչ-որ մարմին չի գործում, նշանակում է խորհրդարանի նախագահը չի կարողանում ապահովել խորհրդարանի բնականոն գործունեությունը։ Ինչն է պատճառը, պարոն Միրզոյան, ինչով ձեզ օգնենք, որ կարողանաք բնականոն գործունեությունը ապահովել, պարոն Միրզոյան։ Հարգելի պարոն Էդմոն Մարուկյան, ես ձեր օգնության կարիքը բնավ չունեմ, կարծում եմ, որ փորձված իրավաբան, դուք պետք է շատ լավ հասկանայիք, որ ազգային ժողովի նախագահը այդ քննարկվող հարցի առնչությամբ իր իրավասությունների շրջանակներում ինչ պարտավոր էր եւ կարող էր անել, արել է, մնացյալը թիվը հաստատելու մասին ազգային ժողովի որոշման նախագիծը քվեարկվում է ազգային ժողովի լիագումար նիստի ընթացքում։ Պատգամավորները իրենց քվեարկության մեջ ազատ են, կարող են քվեարկել կողմ, դեմ, ձեռնպա, կարող են չքվեարկել, ինչպես եւ որևէ այլ օրենսդրական նախաձեռնության դեպքում։ Մեղադրել ազգային ժողովի նախագահին պատգամավորների քվեարկության որևէ այս կամ այն արդյունքի մեջ նշանակում է, ինստրում է ընդհանրապես լավ չհասկանալ սահմանադրության տրամաբանությունը։ Ես ձեզ խորհուրդ կտայի, եթե դուք օգնություն եք առաջարկում, դիմել այլ իրավաբանների օգնությանը ձեր համար այս հարցը պարզելու համար։ Պարոն Միրզոյան, ըստ ձեր պատասխանի դուրս է գալիս, որ դուք ոչ թե քաղաքական որոշում ունեիք որպես թիմ, այլ ուղղակի դուք ուզում էիք, որ ստեղծվի այդ հանձնաժողովը եւ ունենա կազմ, բայց պատգամավորները ազատ են քվեարկել եւ նրանք քվեարկել են եւ այդ կազմը տապալվել է եւ չի հաստատվել կամ չեն մասնակցել քվեարկությանը։ Չնայած այն հանգամանքին, որ ձեր խմբակցության ղեկավարը հայտարարել էր, որ մենք դեմ ենք քվեարկելու, հետո հայտարարեց, որ մենք չենք քվեարկելու։ Եվ նաեւ դուք հայտարարություն եք արել որպես քաղաքական թիմի նաեւ կարևոր ներկայացուցիչ, որպես ԱԺ նախագահ, որ քաղաքական խնդիր չեք տեսնում, այսինքն թիմը խնդիր չի տեսնում, եւ հանձնաժողովը կարող է գործել, եւ քնիչ հանձնաժողովը պիտի գործի, եւ որևէ կասկած փառատելու մենք խնդիր չունենք։ Ձեր դեկտեմբերի 5-ի հայտարարությունը կարևոր է, կարծում եմ խոսքի արժեքը կարևոր է, որ մարդը պետք է իր խոսքը առաջին ինքը հարգի իր խոսքը, էլի։ Հիմա դուք այդ հայտարարություններն արել եք, երեք հարց ու պատասխանի ժամանակ բարձրացրել, որ դուք քաղաքական որոշումով եք ըստ էության տապալել հանձնաժողովի ձևավորումը, բայց հիմա դուք ինձ պատասխանում եք, որ պատգամավորները ազատ են քվեարկել, ուզում եմ ասել, քաղաքական որոշում է դա եղել, թե հարգելի պարոն Էդմոն Մարուկյան, մի անգամ էլ եմ ասում, դուք ըստ երևույթին լավ չեք հասկացել երեկվա վարչապետի ասածը, ճիշտ հակառակը, քաղաքական խոսակցությունը, այդ թվում եւ ԿՊ վարչությունում, այդ թվում եւ քաղաքական թիմի, քաղաքական կամքը եղել է օժանդակել այս ձեր կողմից կասկածի տակ դրվող կամ ուսումնասիրելու ցանկություն հայտնած այդ ոլորտի վերաբերյալ հարցերը, օժանդակել այդ քննությանը, ճիշտ հակառակը, մենք քաղաքական կամք ենք ունեցել գնալ մինչև վերջ, ուրիշ բաներ ասում վարչապետ, ասում էր ընթացքում պարզվեց, որ իրավական խնդիրներ կան այս հանձնաժողովի գործունեության համար, իրավական, ազգային ժողովը, ֆրակցիայից էլ երեք խոսեցին, ազգային ժողովը ըստ էության զանազան մեկնաբանությունների համաձայն մեր համոզմամբ, նաև իր ելնելով իրավաբանների խորհրդ կարծիքներից, իրավասու չի այդ հարցը քննել, սա է ամբողջը, դուք սխալ եք հասկացել, իսկ մենք մեր հայտարարությունը ինչպես միշտ տեր ենք եղել, այնպես էլ հիմա ենք տեր, ֆարման կարգի վերաբերյալ Լիլիթ Մակունց։ Հարգարժան պարոն Մարուկյան, դեմ դիրքորոշումը կարող է արտահայտվել ինչպես դեմ քվեարկելով, ձեռնպահ քվեարկելով կամ ընդհանրապես քվեարկությամ չմասնակցելով, այնպես որ այստեղ որևէ խնդիր առնվազն ես չեմ տեսնում։ Ինչ վերաբերում է քաղաքական որոշումներին, նորից եմ ասում, որ մեր դիրքորոշումը, դիրքորոշման ելակետը եղել է
իրավականը, եղել է օրենքների շրջանակում սահմանադրությանը եւ գործող օրենքներին հետեւելը, եւ մենք հակառակը կարծում ենք, որ քաղաքական որոշումները, մասնավորապես ձեր խմբակցության կողմից, չեն կարող ավելի գերադասելի լինել իրավական կարգավորումներից, այնպես որ ոչ եւ բնավ չի կարող նմանվան լինել։ Այստեղ բացառապես գործ ունենք իրավական գործընթացների հետ։ Շնորհակալություն։ Ես կրկնեմ նախագծի վերնագիրը, գուցե այս խոսակցության ընթացքում մոռացա